Ողջունում եմ բոլորիդ իմ նոր հաղորդաշարի եթերում։ Այս հաղորդաշարը կոչվելու է Նախակրթարան։ Հաղորդաշարը կրելու է կրթական բնույթ։ Այս հաղորդաշարի միջոցով ես փորձելու եմ կրթել, մի քիչ խելք սովորացնել, մի քիչ հայրենասիրություն ներմուծել նիկոլական օլուղ զանգվածի մեջ։ Հաշվի առնելով այն փաստը, որ ես 8 տարի է շփվում եմ այդ մասայի հետ, ցավոք սրտի, արդեն հասցրել եմ հասկանալ նրանց գիտելիքի ուղեղի չափը, հետևաբար փորձելու եմ դասերը անցկացնել այնպես, որ բոլորիդ համար պարզ լինի։ Պետք եղավ, ասենք, մատերով ցույց կտամ, խնձորների օրինակների վրա կբերեմ, բայց ամեն ինչ անելու եմ, որ դուք կրթվեք։ Հասկանում եմ, որ բարդ է լինելու, քանի որ հայկական մեդիադաշտը տարիներ շարունակ ձեր ուղեղի վրա լավ աշխատել է։ Հայկական էժանագին սերիալներով, կարգին հաղորդումներով եւ հնդկական սերիալներով։ Բայց այնուամենայնիվ ես նման պատասխանատվություն եմ վերցնում իմ վրա կրթել ձեզ, մի փոքր գիտակցություն ավելացնել ձեր ուղեղներում։ Սովորացնելու եմ ձեզ, թե ինչպես տարբերեք ձեր փրկչախմբի ստերը ճշմարտությունից։ Ես ձեզ կփորձեմ դարձնել բանիմաց, թացը չորից տարբերող եւ այս պետությանը վերջի վերջո պիտանի քաղաքացի, այլ ոչ թե ճակերտավոր խպարտ քաղաքացի։ Շատերիդ մոտ հարց կառաջանա, թե ինչու նախակրթարան, այլ ոչ ասենք օրինակ դպրոց։ Որովհետեւ ես աշխատել եմ այնպիսի մասայի հետ, ում գիտելիքները դեռ չի հասնում դպրոցի մակարդակին, բայց գոնե միջին հատվածով հասնում է նախակրթարանին։ Ինչևէ, սկսենք մեր առաջին դասը։ Հələ մի հատ տեսեք ինչ հրաշալի դասարան եմ ընտրել ձեզ համար։ Քանի որ եղանակները արդեն տաքանում են, մենք ունենք հնարավորություն իրար հետ այդ դասերը անցկացնել բացօթյա գեղեցիկ այգում օրինակ, ծտերի ծլվելոցի ներքո, ինչը տրամադրում է ձեզ ուսման։ Հիմա սիրելի աշակերտներ ջան, տեղավորվեք, սկսենք մեր առաջին դասը։ Իսկ առաջին դասի թեման լինելու է այսօրվա եվրոպական դելեգացիայի այցը Հայաստան։ Արդեն տեսնում եմ ոգևորություն, ծափահարություններ տարբեր կողմերից, որ ինչ լավ է, եվրոպացիք եկել են, բան։ Հեսա մեր օթերը կբացվի դեպի Եվրոպա, բան երեխեք ջան, հանգստացեք, իրանք այդ նպատակով չեն եկել, միշտ ապեք, ուզում եմ հիշեք, թե նույն եվրոպացիները, նույն այդ դելեգացիայի անդամները ինչպես էին իրենց դրսևորում այն ժամանակ, երբ Հայաստանը գտնվում է շատ ծանր վիճակում։ Հիշեցիք։ Ոչ մի օգնություն, զերոյական, միայն կոչեր, բայց դե ամենակարևորը գիտեք որ փաստն է, որ Հայաստանը ժամանել նաև ով? Ուկրաինայի Զելենսկին։ Այն նույն Զելենսկին, որը առաջինը շնորհավորեց Ադրբեջանին 44 օրյա պատերազմում հաղթանակի կապակցությամբ։ Ուզում եմ հասկանամ գոնե մի քիչ պատկերացնում եք, թե ինչ հետևանքներ կարող սպասվի Հայաստանի Հանրապետությանը Զելենսկիի այցից հետո։ Շատերը նեղվել էիք Վայլբերիզի ու Օզոնի սահմանափակումներով, բայց ոչ մեկը չի ասում է ախպեր ջան, ինչի է տենց ելնում։ Խիա մեզ թվում, որ մենք պետք է Ռուսաստանին միշտ լենսիլա քաշենք, բայց իրա կողմից ասենք պատասխանը լինի մեր թուշիկը բաչելը։ Ձեր փրկիչը որ գնացել էր Պուտինի հետ հանդիպման։ Ճիշտ է, ես խոսալուց բացի, որի հետևանքները արդեն այսօր տեսնում ենք, շեշտեց մի կարևոր փաստ, որ հայ-ռուսական հարաբերությունները պետք է զարգացնել, նրանք միշտ եղել են բարձր մակարդակի վրա ու լալալա տրալալա։ Եթե դու համարում ես քեզ Ռուսաստանի դաշնակից, պատրաստում ես նրա հետ հարաբերությունները էլ ավելի բարձր մակարդակի վրա բարձրացնել, ինչի ես նրա ողերիմ թշնամուն, ում հետ նա մինչ այսօր բառացի պատերազմի մեջ է, հրավիրում քո երկիր։ Արա այդ հերիք չի, հենց մի հատ էլ ամսի 5-ին, այդ նույն եվրոպացիք պետք է ստեղ ժողով կազմակերպեն, որի շրջանակներում քննարկվելու է, թե Եվրոպան ինչ օգնություն է տալու Ուկրաինային։ Օլուխիկներ ջան, հիմա գոնե պատկերացնում եք այդ հետևանքները մեր երկրի համար։ Արա դուք ձեր կարճ խելքով լարել եք մի պետության հետևից, ում հետ կապված է ձեր պետության հիմնական առևտուրը։ Սիրելի աշակերտներ ջան, հիմա խոսալու եմ տոկոսներից, հուսանք գոնե տոկոսները գիտեք ինչ է։ Մեր հայկական արտադրանքի 80% սպառողը ռուսական շուկան է։ Այսինքն այն ինչը որ արտադրվում է գյուղմթերքից սկսած, այդ ամբողջի 80%-ը սպառվում է Ռուսաստանում։ Այսինքն արտահանվում է դեպի Ռուսաստան։ Հիմա այն նույն գյուղացիները, որոնցից շատերը մինչև այսօր այս փրկչախմբի վարած քաղաքականությանը ծափահարում են։ Իսկ մի հատ կարակ բացատրեք, որ Ռուսաստանը այդ օթերը փագեց։ Ում վրա եք ծախելու ձեր արտադրածը։ Հելնելու եք վայնասուն կապեք, այդ ռուսը, բան, սպիտակ թուրքա, եսի ինչա։ Ասելու եք չէ, բայց երբեք չեք գիտակցելու, ախպեր ռուսը խի վարվեց մեր հանդեպը սենց։
Իսկ այս նախակարգարանը ունի հենց այդ նպատակը, որ դուք այս ամեն ինչը սկսեք գիտակցել։ Մեր պետությունը ել ավելի վատ վիճակի մեջ տնելու համար ձեր փրկչին առաջարկում եմ օրինակ Հայաստան հրավիրել Իսրայելի վարչապետ Նետանյախուին։ Չեք հավատա, այդ պարագայում Իրանը ինչքան գող կլինի մեզանից։ Այսպիսով ավարտենք մեր առաջին դասը, կհանդիպենք հաջորդ դասին։ Լավ մնացեք։